հանրապետության մասնակցությամբ հանրահավաքին ինչ ընթացք կարող է ստանալ այսօր Բագրատ Սրբազյանը արդեն իսկ անելիքների առաջին փուլի մասին հայտարարեց, ընդհանուր առմամբ ինչպես է գնահատում եւ հնարավորությունները նաեւ Վերջապես հնարավորություններն ավելի ակնհայտ են։ Առաջինը հարթակից խոսացողը խոսում է հայերեն։ Շեշտում եմ հայերեն, որովհետև մեր պարտության հիմքում առաջինը անկած էր, որ թուրքը մեզ հետ խոսեց հայերենով։ Ես կարծում եմ դրա համար պարտվեցինք եւ տարվեցինք այդ կեղտոտ հայերենին, սուտ հայերենին։ Իսկ այսօր մաքրեմաքուր հայերենն ենք լսում եւ ազնվությունն ահանջում։ Հային ազնվորության կողմից, որը այսօրվա դեպի նորոգման ճանապարհ գնացող Հայաստանի առաջնորդն է։ Եթե շատերը ասում էին, որ առաջնորդ լինի փողոց դուրս գան, խնդրեմ, առաջնորդը կա։ Դե ուրեմն թող դուրս գան փողոց։ Ընթացքը ոգևորիչ է, հուսալի է և կարծում հաղթանակը մոտ է։ Հնարավոր է, որպես վարչապետի թեկնածու նաև Բագրատ Սրբազյանը լինի, դուք տեսնում եք նրան որպես վարչապետ։ Շատերը տարբեր օղակներ հնչեցնում են, որ ինքը սահմանադրությանը դեմ է այդ գործընթացը եւ այլն եւ այլն։ Ինձ խնդրեմ ասեք, որևիցե մեկը թող ասի, միջև այսօր սահմանադրության կամորինքով ինչ է արվել։ Ինչ որ արվելը, արվելը հակասահմանադրական, անօրեն, ընդունել են օրենքներ, ինչը որ պետք է եղել իրենց համար։ Ժողովրդի, ինչպես ասեց Բագրատ Սրբազյանը, եթե ժողովրդը կամենում է, ես ով եմ, որ չլինեմ։ Իմ կարծիքով շատ լավ տեխնացու է, հոգևոր Հայաստան, վերջապես մաքրվենք, մաքրվենք հոգով և ժամանակնա դեմքով շրջվել Աստծուն։ Մեր պարտության հիմքերից մեկը նաև նա է, որ մենք մեղք գործեցինք մեջքով կանգնելով Աստծուն, մեջքով կանգնելով իրար, հայը հային կանգնեց մեջքով, հիմա ժամանակնա շրջվել է։